առհասարակ ընդդիմադիրների դեմ ուղղված այս ճնշումների մասին, տեսանք նախօրեին էլ Նարեկ Կարապետյանի դեմ գործ հարուցվեց։ Այս ճնշումները ամեն դեպքում ընտրություններից հետո դեռևս շարունակվում են։ Ինչի համար։ Նորմալ է։ Նախ պարոն Ծառուկյանի հետ կապված ընդդիմադիր ուժերը հայտարարություն արել են եւ Հանրապետական կուսակցությունը միացել է այդ հայտարարությանը եւ դա մենք որակել ենք որպես քաղաքական հաշվեհարդար, քաղաքական ռեպրեսիա պարոն Ծառուկյանի նկատմամբ։ Սա առաջինը եւ սա ակնհայտ է, որ յուրաքանչյուր բանականություն ունեցող, քաղաքականության հետ որևէ աղերս ունեցող մարդու համար ակնհայտ է, որ կոնկրետ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի նկատմամբ տեղի ունեցածը դա ոչ այլ ինչ է, քան քաղաքական ռեպրեսիա եւ հաշվեհարդար։ Սա ակնհայտ է։ Երկրորդը, որի մասին ուզում եմ խոսել, Հայաստանը շատ բարդ իրավիճակում է, ես կասեի, սենց ջրբաժանի առաջ է, եւ ով որ չի գիտակցում, ուզում եմ ասել, որ Հայաստանը կանգնած է պետականության այն վերջին այն աստիճանի վրա, պետականության կորուստի։ Ինչու՞, տեսեք, Ադրբեջանը այս տարիներ շարունակ Հայաստանի իշխանություններին պահանջներ է ներկայացնում։ Հայաստանի իշխանությունները կատարում են։ Ադրբեջանի պահանջները ավելի են շատանում։ Հիմա տեսեք, Ադրբեջանը այս վերջի պահանջը դա ո՞րն է։ Անկլավներն են, ադրբեջանցիների վերաբնակեցումն է, բայց ամենաառաջինը սահմանադրության նոր սահմանադրությունը, ըստ որի Հայաստանի Հանրապետությունը կհրաժարվի իր անձնագրից, իր ծննդականից։ Դա անկախության հռչակագիրն է, որտեղ չի լինի ոչ մի հղում, ոչ ցեղասպանության միջազգային ճանաչմանը, ոչ Արցախի հայկականությանը, ոչ եկեղեցու բացառիկությանը։ Եվ բնականաբար, եթե դա հանում ես, տակ ինչ է մնում, ոչ թե Հայաստանի Հանրապետություն բովանդակությամբ, այլ թուրքական վիլայեր կամ Էրմենիստան։ Հիմա բոլոր այն ուժերը, բոլոր այն քաղաքական գործիչները, բոլոր այն քաղաքական առաջնորդները, ովքեր իրականացնում են ազգային պետության պաշտպանման քաղաքականություն եւ դեմ են Ալիևի կողմից հնչեցված եւ սրանց կողմից իրականացվող քայլերին, շինծու գործերով բռնադատվում են։ Ես այս իշխանությանը որակել եմ որպես նեոբոլշևիկյան իշխանություն։ 20 թվականին հետո, 1920 թվականին, բոլշևիկները եկան իշխանության եւ դատապարտեցին առաջի հանրապետության երևելիներին, բացեք նայեք, Հովհաննես Քաջազնունի, Դանիել Բեկ Փիրումյան, Պողոս Բեկ Փիրումյան, լիքն են։ Մենակ 1600 սպա կալանավորվել է։ Այս իշխանությունն է բոլշևիկների օրինակով բոլոր այն գործիչներին, ովքեր որ խանգարում են իրենց պլանների իրականացմանը, կալանավորում է, պիտակավորում է։ Պլյուս դրան կա նաև այլ խնդիր։ Ըստ մեր սահմանադրության ու առհասարակ ըստ միջազգային օրենքի սեփականության իրավունքը դա պետք է պաշտպանված լինի։ Առանց դատի, դատաստանի մենք տեսնում ենք օրը ցերեկով ոչ միայն պարոն Ծառուկյանի դեպքում։ Մարդը դու ընդամենը քաղաքական ուժի մեկի ղեկավարն ես, որը մասնակցում է ընտրություններին, դու հրահանգ ես տալի, ուղիղ եթերում ասում ես՝ սրան եմ բոմբ սարքելու, սրան եմ ունես զրկելու, սրան եմ մեզ խլելու, նրանք էլ խելոք կատարում են։ Ու ես լուծումը միշտ ասել եմ, ես որ լուծումներ ինքս պատրաստ ունենայի, կգայի կանեի, չէի սպասի։ Իմ միակ պարզապես որպես երկարատև քաղաքական գործիչ կարող եմ ասել, որ մենք օրինակ հունիսի, չնայած անիմաստ ասում, Զատկից հետո ներկայացնում է, բայց ամսի 7-ի գիշերը, երբ որ մենք տեսանք, առհասարակ հասարակությունը տեսավ, որ նախ Բարգավաճ Հայաստանի ձայները արդեն գողանում էին։ Երկրորդը տեսան, որ մինչև Կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնապես ամփոփումը իշխող ուժի ղեկավարը, վարչապետը, պաշտոնակատարը հայտարարեց իրեն հաղթող։ Ես կարծում եմ միակ տարբերակը այն էր, որ պետքա անհնազանդության օրինական փողոցային ակցիաներ անել։ Սա է տարբերակը։ Ես ասեմ, ես երկարամյա պետական գործիչ եմ եղել, հավատացեք, երբ որ նույն Բարգավաճ Հայաստանը, ՀԱԿ-ը, այն ժամանակվա ընդդիմությունը մեր դեմ միտինգ էր անում, տենց չթվա, ես կարող ասես, բանը շատ է վստահ երևում, բայց տենց չի։ Աթոռը տակը շարժում է, երբ որ ընդդիմությունը փողոցները լցնում է։ Հիմա եթե մենք ամբողջ ընդդիմությամբ համախմբվենք ու ակցիաներ անենք, ես չեմ ասում Նիկոլ Փաշինյանը վեճ երևակալելու է, գնալու է, բայց չի կարելի Նիկոլ Փաշինյանի ռեժիմին թույլ տալ այս կոմֆորտ վիճակում ամեն ինչ անել։ Մանավանդ եւ երրորդ ամենակարևոր բանը զզվելին, դա միջազգային հանրության եւ եվրոպական կառույցների կոչվածի լռությունն է։ Լռությունը եւ ակնհայտ է, չէ, մի բան էլ հռետորական հարց տամ։ Ոնց էր 18 թվականին Նիկոլ Փաշինյանի բնորոշման պարոն Ծառուկյանը խոշոր սեփականատեր էր, հիմա հենց իրականացնում է քայլեր, որը իրենց քիմքին չեն համապատասխանում, կամ հարիր չեն, կամ իրաց դուր չի գալիս, դառնում են բան։ Պարոն Ծառուկյանը քաղբանտարկյալ է, Արմեն Աշոտյանը քաղբանտարկյալ է, բոլոր մեջ այդ նստած տղեկը բոլորը իրաց քաղաքական գործունեության, քաղաքական բանտարկյալն ով է, նա ով որ քաղաքական գործունեության համար, խոսքի համար, իր գործունեության համար ազատությունից զրկվում է։ Կոնկրետ Բարգավաճ Հայաստան կուսակցության դեպքում սա դա է։ Մեր կուսակցությունն էլ հանրապետականը դա հայտարարել է։ Պարոն Շարմազանով, ձեր նշած իրականությանը զուգահեռ մենք տեսանք մեդալի հակառակ կողմը, պարլամենտ անցած ընդդիմությունը վերցրեց իր մանդատները եւ կարծես թե հաշտ էր այն իրողության հետ, ինչը որ կատարվեց, եւ դեռ ավելի շատ ընդդիմությունը ձեզ է քննադատում, հանրապետականներին է քննադատում, որ դուք եք պահում Նիկոլ Փաշինյանին, դուք եք բերել, մեղքը դուք եք։ Երեխեք, տեսեք։ Մասնակցեցին ընտրություններին, բայց մեղավորը իրենք են։ Տեսեք, տեսեք, ես հիմա, տեսեք, երեխեք, մենք այդ հարցերի մասին շատ ենք խոսել։ Ես հիմա կարծում եմ դրա վրա իրավունք, այդ հիմարությունների վրա կարիք չկա կենտրոնանալու։ Մանդատների վերցնելու։ Իսկ մանդատների վերցնելու գործընթացի վրա ես ասել եմ, կարելի է մանդատ վերցնել, ոչինչ չանել, կարելի է մանդատ վերցնել, շատ բան անել, կարելի է մանդատ չվերցնել, ոչինչ չանել, կարելի է մանդատ չվերցնել, շատ բան անել։ Այսինքն մանդատը չի պայքարին խանգարողը, մանդատը պայքարին վնաս չէ, ոնց որ Ջիվանին էր ասում։ Հիմա մենք պետք է հասկանանք, ամեն ինչ այս ծրագրի է։ Իմ մոտ դες տպավորություն է, որ մենք մեկ բոլորս Արգենտինայի հավաքականի մարզիչի օրն ենք ընկել, Սկալոնի, որ պլան B չուներ, կարմիր քարտը Էնցո Ֆերնանդեսը ստացավ, պլան B չուներ։ Հիմա դե դա եմ ասում էլի։ Հիմա մենք պետք է կարողանանք, ստեղ մի բան կա, երեխեք ջան, սա զուտ քաղաքական հարց չի։ Սա մեր պետության խնդիրն է։ Այս իշխանությունը գնում է, սա խնդիրը ոչ Ծառուկյանի ազնա, ոչ իմ ազնա, ոչ այն մեկի, ոչ այն մյուսի։ Իհարկե դա շատ կարևոր է, բայց ես գաղափարի համար եմ ստեղ։ Որովհետև այն մարդիկ, որոնք որ պաշտպանում են Հայաստանի անկախության հռչակագիրը, նրանք իմ համար հայրենասեր մարդիկ են եւ իմ համար Հայաստանի պետության ջատագովներն են։ Այն մարդիկ, ովքեր որ Հայաստանի անկախության դեմ են գնում եւ անկախության հռչակագրի դեմ են գնում, նրանք տեղ չունեն քաղաքական դաշտում։ Իսկ ինչ պետք է անել։ Պետք է համախմբվել, պետք է առաջնայինը երկրորդականից տարբերել եւ գնալ, ոչ թե պետք է ընդդիմություն դառնալ, այլ պետք է հավաքվել, քննարկել եւ ինչպես Նժդեհն է ասել, ոչ հյուսիսից սպասել, ոչ արևմուտքից, ոչ արևելքից, ոչ էլ հարավից։ Նժդեհն ասել է, մեր դժբախտությունների պատճառը նախ եւ առաջ մենք ենք, մեր փրկությունը մեր մեջ է։ Դրա համար տարբերակը ո՞րն է։ Պետք է պայքարել, բայց իմաստավորված պայքարել, իմաստավորված։ Մենք էլ այդ կոչ եմ անում մեր հանրությանը, ժողովուրդ ջան, այդ վախի մթնոլորտից դուրս եկեք։ Դուրս եկեք։ Ու շատ քաղաքական դերակատարների էլ։ Արա խոսեք, ամոթ է։ Իսկ բարոյական առումով ինչ ասեմ, ես տեսել եմ էլի։ Չնայած ես 18 թիվ եմ տեսել, ոնց է մի օրում Սերժ Սարգսյանին ուրացել, Ծառուկյանին էլ կուրանան ու կուրանան, ինչ ասեմ։ Շարմազանով երեկ պարզ դարձավ, որ կաթողիկոսին չեն հրավիրել ազգային ժողովի։ Ինչի՞ սպասում ենք, որ հրավիրելու էին։ Ամեն դեպքում դա կար։ Ինչի որ հրավիրեին գնալու էր։ Իսկ կաթողիկոսին ավազանի անունով դիմում են։ Չեմ ուզում կրկնեմ, դա հոգևորականի համար քրիստոնեական աշխարհում ամենամեծ վիրավորանքն է։ Եթե աշխարհիկ աշխարհում մեզ հազար ներողություն սրբություն հայհոյեն, դա նույն բանն է, ոնց որ կաթողիկոսին կամ որևէ սրբազանի, որևէ հոգևորականի ավազանի անունով դիմեն։ Առավոտից իրիկու ավազանի անունով դիմել են, ասել է պետք է եկեք, ես չեմ, դուք աղջիկ եք, ես ամաչում եմ ձեր մոտ բաներ խոսամ։ Ինչ ասես ասել են։ Սաղ թիմը իմ ասում է կաթողիկոսին պետք է հրավիրեն։ ՔՊ-ն իր ծրագրում գրել է, որ կաթողիկոսին պետք է հանի, ու այդ կաթողիկոսին ինքը պետք է հրավիրի։ ՔՊ-ից ով որ ազգանվեր, հայրենասիրական, պետականամետ բաներ է սպասել, ինքը կամ քաղաքականությունից կիլոմետրով հեռու է, կամ էլ իրականության հետ կապերը խզել է։ Եվ ես կրկնում եմ, ասիկը եթե վեհափառին հրավիրեր, ինքը գնալու է։ Կարծում եմ ոչ։ Եթե դու վիրավորում ես, իհարկե մենք քրիստոնեական աշխարհում դու պետք է ներողամիտ լինես, բայց ներողամիտ լինում են նրանց հանդեպ, որ ներողություն է խնդրում։ Եթե մարդը ներողություն չի խնդրում, ասում է լավ եմ արել ու քիչ եմ արել։ Եղբայրասիրության դրսևորում ցուցաբերում է Նիկոլ Փաշինյանը։ Ում, ով։ Նիկոլ Փաշինյանը։ Ես Նիկոլ Փաշինյանի անձի դեմ խնդիր չունեմ։ Ես Նիկոլ Փաշինյանի հակապետական ու հակազգային քայլերի դեմ դեմ ունեմ։ Ես առհասարակ իմ ամբողջ քաղաքական կենսագրության մեջ երբեք որևէ անձի դեմ չեմ ունեցել որևէ խնդիր։ Ես ունեմ գաղափարական պայքար, ես ասել եմ, իմը գաղափարական պայքար է։ Իմ համար, իմ ամբողջ քաղաքական պայքարի հիմքը եղել է Արցախի ինքնորոշման իրավունքը, Արցախի հայկականությունը, ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ նաեւ հանրապետական կուսակցության։ Հանրապետական կուսակցությունը դա ծնունդ է անկախության շարժման։ Աշոտ Նավասարդյան, Անդրանիկ Մարգարյան, Ռազմիկ Զոհրաբյան, հետո Սերժ Սարգսյան, Վազգեն Սարգսյան, սա է մեր կենսագրությունը։ Եվ դրանք իմ գաղափարի դեմ են դուրս եկել։ Ես անձի դեմ խնդիր չունեմ, ես երբեք ոչ ընտանիք եմ մտել, ոչ անձնական եմ մտել, ինչպես պարոն Ծառուկյանն էր ասում։ Չէ, դա մեր կլասի խնդիր չի, դա չի կարելի մարդ մտնի անձնական դաշտ, էլ չեմ ասում ընտանիք։ Խնդիր կա, եկեք գաղափարական բանավիճենք։ Այս մարդիկ իմ համար անկախության հռչակագիրը օգոստոսի 23 90 թվականի, ովքեր որ պաշտպանում են անկախության հռչակագրի ջատագով են, անկախ նրանից թե ինչպիսի վերաբերմունք ունեն իմ նկատմամբ, իրանք իմ համար գաղափարական դաշնակիցներ են։ Նրանք, ովքեր որ դեմ են անկախության հռչակագրին եւ իրականացնում են Իլհամ Ալիևի պատվերները կամ Էրդողանի կամ Արևմուտքի, բնականաբար գաղափարական հակառակորդներ են։ Բայց նրանց հանդեպ նույնպես ես չունեմ անձնական որևէ դրդապատճառ։ Ես անձնական, ընտանեկան չի կարելի։ Մենք խալխ ընտանիքի ու անձի հետ ինչ գործ ունենք։ Մերը գաղափարականն է, քաղաքականն է։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Գալստյան, նախ օրեր առաջ ամփոփ։